Մի ռոպե մի բան ասեմ Քոչարյան Անդրանիկին, Ռուզաննա Խաչատրյան։ Պաշտպանության նախկին նախարար, ներկայումս պատգամավոր Սեյրան Օհանյանի կինը Ռուզաննա Խաչատրյանը Facebook-յան իր էջում գրել է. Մի ռոպե մի բան ասեմ ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանին։ Ժողովուրդը և ես հատկապես չակերտավոր հիացած են կոռուպցիայի դեմ պայքարի շրջանակներում ստեղծագործելու ձեր ֆանտաստիկ ունակություններով և թերևս համեմատելի եք ֆրանսիացի ֆանտաստ գրող Իվ Գանդոնի հետ։ Իսկ ոմանք էլ հատկապես դատախազներ, դատավորներ, իրավագետներ, փաստաբաններ գտնում են, որ կոռուպցիայի դեմ պայքարի շրջանակներում իմ ընտանիքի դեմ ձեր հայտարարությունները շատ ավելի պոետիկ են և իրենց ներբերանգներով հիշեցնում են գերմանացի հանճարեղ պոետ Գյոթեին, ինչևէ։ Հետ գրություն, ձեզ անհայտ ֆրանսիացին, որը իդեպ հայտնի դիվանագետ է, շուտով կլինի Երևանում, ունի երկու զավակ և հինգ թոռ, որոնք իրենց հոր սեփականության ժառանգորդներն են։